Ես հարցրել եմ, ես ինչ կարող եմ ասել։ Գյումրիից ընտրված պատգամավորները ստացել են ոչ։ Եթե նրանք ասում են այո, եթե նրանք ասում են այո, նշանակում է իրենք իրենց ընտրողների կարծիքը չեն հայտնում, որտեղ ընտրողները Գյումրիում ասել են ոչ։ Դուք դեռ չեք ընտրվել։ Ես ընդեր չեմ ընտրվել։ Ես Գյումրի չեմ ընդդրվել, ես համամասնական կարգով ընդդրված պատգամավոր եմ, բայց եթե մենք գնում ենք Գյումրի, ապա պետք է ասեմ, որ Գյումրիում շատ լավ ընդունություններ են անցկացվել։ Գյումրի բոլոր տեղամասերում եղել են եւ ստաված անձինք, եղել են եւ հասարակական կազմակերպությունները, ասպարես Ագումբի կողմից դրված 3 ագանոկի, Գալա հերոստատեսությունը բոլոր տեղերում փորձել է եւ թաքնված տեսախցիկներով, որը անթույլատրել է, և սովորական տեսախցիկներով նկարահանումներ անել, և Գյումրիի պայմաններում, եթե նախկինում իշխանությունները Գյումրիից տարել են, և նախագահությունների ժամանակ, և ազգային ժողովի ընտրությունների ժամանակ 12,000 ցայն, ապա այս անգամ Գյումրիում այն տարել է 17,500 ցայն։